Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ։ Այսօր մենք կխոսենք եկեղեցու մասին եւ կփորձենք պատասխանել 3 հարցերի։ Թե ինչ է եկեղեցին, ինչ է անում եկեղեցին եւ ինչն է եկեղեցու նպատակը։ Մինչ եկեղեցու մասին խոսելը, կուզեի անպայման շեշտել, որ մեր եկեղեցու մեջ ամեն բան հիմնված է Սուրբ գրքի եւ սրբազան ավանդության վրա։ Աստվածաշնչի մեջ կա մի դրվագ, երբ որ նկարագրվում է, թե ինչպես մեծագույն առաքյալներից մեկը Պողոսը, երբ որ գնում էր Դամասկոս, որպեսզի այնտեղ հալածի քրիստոնյաներին, Քրիստոսի հետևորդներին, ճանապարհին հրաշք է տեղի ունենում եւ Պողոսին հանդիպում է հենց ինքը Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ ձայն է տալիս Պողոսին. Սավուղ, ինչու ես ինձ հալածում։ Ասենք, որ Պողոս առաքյալը երբեք իր կյանքի ընթացքում Քրիստոսի հետ չէր հանդիպել, բայց հալածում էր եկեղեցուն։ Եվ Քրիստոս այստեղ, երբ որ հանդիպում է Պողոս առաքյալին, ասում է, ինչու ես հալածում ինձ։ Այսինքն անուղղակի կերպով Տեր Հիսուս Քրիստոս եկեղեցին համարում է իր մարմինը եւ եկեղեցին հավասարացնում է իրեն։ Եվ սա է պատճառը, որ Պողոս առաքյալը, նույն առաքյալը, որ հանդիպեց Հիսուս Քրիստոսին եւ հրաշքը տեղի ունեցավ, ասում է հետեւյալը գաղատացիներին ուղված իր նամակի մեջ. Արդարև դուք լսած կլինեք հրեության մեջ իմ երբեմնի ընթացքի մասին, թե ինչպիսի դաժանությամբ էի հալածում Աստծու եկեղեցին եւ տակնու վրա անում այն։ Ուրեմն առաջին բանը, որ ուզում ենք փաստել, այն է, որ եկեղեցին խորհրդավոր կերպով Հիսուս Քրիստոսի մարմինն է։ Եվ սա է պատճառը, որ մեր ժողովուրդը դարեր շարունակ եկեղեցու նկատմամբ մեծ ակնածանք է ցուցաբերել։ Երկրորդը, որ ուզում ենք շեշտել եկեղեցու մասին, հետեւյալն է։ Եվ սա նաև մեր ժողովուրդն է, անընդհատ իր խոսակցական առօրյայի մեջ օգտագործում։ Այն է, որ եկեղեցին Աստծո տունն է։ Եվ սա էլ հիմնված է նորից Սուրբ գրքի հատվածի վրա, եւ Պողոս առաքյալն է նորից շեշտում այս իրողությունը։ Հետևյալ հատվածը ես կուզեի ընթերցել ձեզ համար, սիրելի հավատացյալներ։ Պողոս առաքյալը իր աշակերտներից մեկին, Տիմոթեոսին ուղված նամակի մեջ հետևյալ խոսքն է ասում. Իսկ եթե ուշանամ, ուզում եմ, որ իմանաք, թե ինչպես պետք է շարժվես Աստծո տան մեջ, որ եկեղեցին է, կենթանի Աստծո սյունը եւ հաստատությունը ճշմարտության։ Նորից, հիմնվելով Սուրբ գրքի վրա, մենք փաստում ենք հետեւյալ իրողությունը, որ եկեղեցին առաջին Հիսուս Քրիստոսի մարմինն է, երկրորդ, որ ոչ պակաս կարևոր է, եկեղեցին Աստծո տունն է։ Գիտեք, եկեղեցին նաեւ մեր հայրերը եւ մեր եկեղեցին այսօր էլ ասում են արքայություն, երկինք երկրի վրա։ Խորհրդավոր կերպով մեր եկեղեցին բաժանվում է երկու մասի։ Առաջին մասը կոչվում է անդրանկաց կամ հաղթանակած եկեղեցի, երկրորդ մասը եկեղեցու կոչվում է մարտնչող կամ զինվորյալ եկեղեցի։ Անդրանկաց կամ հաղթանակած եկեղեցին կազմում են մեր եկեղեցու անցյալում եղած սուրբերը եւ նահատակները։ Այն անձինք, որոնք իրենց անձը չխնայեցին եկեղեցու համար, իրենց հավատքի համար, Հիսուս Քրիստոսի անվան համար։ Եվ երկրորդ մասը, որ կոչվում է զինվորյալ կամ մարտնչող եկեղեցի, այդ մասը մենք ենք, որ այսօր ամեն օր մասնակցում ենք եկեղեցու արարողություններին, եկեղեցու ծեսերին, եկեղեցու աղոթքներին։ Եվ ինչու է կոչվում զինվորյալ կամ մարտնչող եկեղեցի, շատ պարզ պատճառով, որովհետև մեր դավանանքը, մեր եկեղեցու մտածելակերպը ընդունում է, որ մենք
ինչպես միշտ այսօր էլ մարտնչում ենք չարի եւ չարի ուժերի դեմ։ Եվ ամենակարևոր հանգամանքը հետեւյալն է, այս երկու եկեղեցիները, զինվորյալ եւ հաղթանակած եկեղեցիները իրարից անբաժան են։ Չկա զինվորյալ եկեղեցի առանց հաղթանակած եկեղեցու, չկա հաղթանակած եկեղեցի առանց զինվորյալ եկեղեցու։ Եվ սա է պատճառը, որ մեր եկեղեցու ժամերգությունների, արարողակարգերի, խորհուրդների, աղոթքների, մաղթանքների, շարականների մեջ անընդհատ այս սերտ կապը շեշտվում է։ Երբ որ մենք ընթերցում ենք եկեղեցու գրականությունը, ոչ թե անցյալով ենք խոսում սուրբերի մասին, այլ ներկայով ենք խոսում, որովհետև սուրբերը եկեղեցում միշտ ներկա են։ Եվ ասենք ավելին, Հիսուս Քրիստոս ինքը եկեղեցու մեջ միշտ ներկա է։ Ուրեմն, շարունակելով մեր միտքը ասենք, որ եկեղեցին այսքանով հանդերձ սուրբ է։ Հետարքիր է պատմության մի դրվագ, երբ որ Մամիկոնյան իշխաններից Վահան Մամիկոնյանը պարսիկներին, երբ որ նամակ է ուղղում, ասում է հետևյալ միտքը։ Ասում է, ես եւ ուխտապահ արդարությունը միասին ենք։ Իսկ դուք եւ ուխտազանց ստությունը միասին ենք։ Արդ, ինչպես կարող եք դուք հաղթել մեզ։ Ուրեմն եկեղեցին դարեր շարունակ սրբացվել է, համարվել է սուրբ ու այսօր էլ սուրբ է։ Սա երևում է նաև եկեղեցու շինությունից, եկեղեցու կառուցումը սկսելուց առաջ կամ սկսելու ընթացքում։ Տեսեք, երբ որ մենք մեր եկեղեցին, եկեղեցու շենքն է կառուցում, 3 սրբազան արարողություններ է անում։ Մինչև եկեղեցու հիմքերը գցելը օրհնվում են 16 քարեր, վեմ քարեր եւ տեղադրվում են եկեղեցու հիմքերի մեջ։ Այդ 16 քարերը խորհրդանշում են 12 առաքյալներին եւ 4 ավետարանիչներին։ Բայց քանի որ 4 ավետարանիչներից 2-ը Մատթեոսը եւ Հովանեսը նաեւ 12 առաքյալներից էին, ուրեմն քարերից մեկը օրհնվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետի անունով, մյուսը Պողոս առաքյալի անունով։ Ուրեմն եկեղեցին հիմքից սրբացվում է։ Սուրբ Մյուրոն է քսվում այդ քարերի վրա, օծվում է եպիսկոպոս աստիճան ունեցող հոգևորականի կողմից ու տեղադրվում է եկեղեցու հիմքերի մեջ։ Երկրորդ, երբ որ եկեղեցին արդեն կանգնում է երկրորդ արարողակարգը, որ անում են, եկեղեցու խաչի օծման արարողությունն է։ Իբրև հաղթանակի նշան, խաչը օծվում է, հասարակ նյութից վերածվելով հաղթական զենքի, հաղթական նշանի եւ տեղադրվում է եկեղեցու զանգակատան վրա կամ եկեղեցու գմբեթի վրա։ Եվ վերջում ի լրում են այս ամեն ինչի, օծվում է նաեւ եկեղեցու սուրբ խորանը, եկեղեցու սյուները, եկեղեցու մկրտության ավազանը եւ այդպիսով սրբացվում է եկեղեցին։ Ինչու է սա այսպես արվում։ Հնում առաջին եւ երկրորդ դարերում քրիստոնեության ընդունման արշալույսին եկեղեցիները կառուցում էին եւ մատուրները կառուցում էին հետեւյալ սկզբունքով։ Երբ որ մի սուրբ նահատակվում էր, իր նահատակության վայրում էին կառուցում եկեղեցին եւ եկեղեցու մեջ զետեղում էին սուրբի կամ նահատակի մասունքները։ Տեսեք, մեր Հայաստանում կան այդպիսի օրինակներ եւ բոլորս գիտենք դրանց մասին։ Էջմիածնում Սուրբ Գայանե վանքը կա, որտեղ Սուրբ Գայանե Կույսի Մայրապետի մասունքներն են։ Սուրբ Հռիփսիմե վանքը կա, որտեղ նորից Սուրբ Հռիփսիմե Կույսի մասունքներն են։ Օհանավանքում Հովանես Մկրտչի մասունքները կան եւ այսպիսի օրինակները շատ են։ Բայց հետագա դարերին, երբ որ արդեն եկեղեցիներ են կառուցվում եւ մանավանդ հիմա 21-րդ դարում որևէ սուրբի մասունք չէր զետեղվում եկեղեցիների հիմքերի մեջ կամ եկեղեցու մեջ, ուրեմն օծվում էին այս 16 քարերը, որ վերը նշեցին, որպեսզի հիմքից արդեն սրբացված լինի եկեղեցին։
Մեր եկեղեցին իբրև հաստատություն առաքելահիմն է։ Գիտեք, աշխարհում վավերական, զորավոր եւ ներկայանալի են այն եկեղեցիները, որոնք հիմնել են Հիսուս Քրիստոսի առաքյալները։ Ես գաղտնիք ասած չեմ լինի, որ նորից նշեմ, որ մեր եկեղեցին հիմնել են Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարթողոմեոս Հիսուս Քրիստոսի 12 առաքյալներից։ Եվ եթե պատմության էջերը թերթենք, կտեսնենք, որ պատահական չէր ամենևին, որ Հռիփսիմյաց կույսերը, երբ որ եկան Հռոմից Հայաստան, եկան փախան հենց մեր երկիրը, եկան ապաստան խնդրեցին հենց վաղար շաբաթում, որովհետև այստեղ արդեն կար քրիստոնեական համայնք, այստեղ արդեն Հիսուս Քրիստոսի առաքյալներից երկուսը, Թադեոսն ու Բարթողոմեոսը, հիմնել էին մեր սրբազան եկեղեցին։ Ուրեմն ինչ է եկեղեցին։ Նորից կուզեմ շեշտենք, եկեղեցին խորհրդավոր կերպով, խորհրդավոր իմաստով, ամբողջությամբ վերցրած սուրբ է։ Եվ ինչու է սուրբ, որովհետև ըստ Սուրբ գրքի եկեղեցին Հիսուս Քրիստոսի մարմինն է։ Ըստ Սուրբ գրքի եկեղեցին Աստծո տունն է։ Խորհրդական իմաստով, խորհրդավոր կերպով մեր Սուրբ եկեղեցում մշտապես ներկա են անցյալում նահատակված Հիսուս Քրիստոսի անվան համար նահատակված մեր սուրբերը, որ մեր եկեղեցին մշտապես շեշտում է, որ նրանք ոչ թե մնացին անցյալում, այլ իրենք մշտապես ներկա են եւ կան, եւ դրա համար էլ տոները, շարականները, աղոթքները, մաղթանքները, ողջ գրականությունը այդ տրամաբանության վրա է հիմնված։ Եկեղեցին հիմնել են առաքյալները եւ մեր եկեղեցին առաքելահիմն է եւ դրա համար էլ վավերական։ Հաջորդ հարցը, որ կուզեինք արծարծել, հետեւյալն է. ինչ է անում եկեղեցին։ Որովհետեւ այսօր շատերի մոտ է այդ հարցը առաջանում, շատերի մոտ ցավոք սրտի եկեղեցին ուղակի մոմ վառելու եւ մի փոքրիկ աղոթք անելու վայր է, եկեղեցին տխրության ժամանակ այցելության վայր է, եկեղեցին հիվանդ ժամանակ այցելության վայր է։ Ես չեմ ասում, որ այս ամենը ինչ որ նշեցի սխալ են, բայց սրանք ուղակի եկեղեցու զորության ածանցյալներն են, հետևանքներն են եւ ոչ թե պատճառը, որոնց համար մենք պետք է գանք եկեղեցի։ Դարեր շարունակ եկեղեցին իր գործունեությունը բաժանել է 3 մասերի։ Առաջին քարոզխոսություն, երկրորդ դիակոնիա, այսպես կոչված, սարկավագություն, սպասավորություն եւ երրորդ ծես խորհուրդների կատարում։ Առաջին քարոզխոսությունը հենց տեղի է ունենում Սուրբ եկեղեցիներում։ Ամեն կիրակի, ամեն մի քահանա կամ հոգևորական պատարագի ընթացքում խոսում է քարոզ հիմնվելով Սուրբ գրքի ճշմարտությունների վրա, այդ օրվա համար նախատեսված, ընթերցված հատվածի ճշմարտության վրա։ Եվ ամեն մի հոգևորական, բացի Սուրբ պատարագի ընթացքում եկեղեցում քարոզ խոսելը, նաև իր առօրյայում զրույցների ժամանակ, այցելությունների ժամանակ քարոզում է Սուրբ ավետարան։ Որտեղ մեր եկեղեցու հիմնական առաքելություններից, ինչպես նշեցի, սա է քարոզել Հիսուս Քրիստոսի ավետարանը։ Երկրորդը սարկավագությունն է, այսինքն ծառայությունը։ Այսօրվա 21-րդ դարի լեզվով ասած, սոցիալական ծառայությունը։ Գիտեք, նորից գաղտնիք ասած չեմ լինի, եթե նորից պատմական ակնարկ անեմ մեր հայրապետներից մեծագույնի մասին, Ներսես մեծ հայրապետի մասին։ Պատմությունը նշում է, որ Ներսես մեծը այն հայրապետն էր, որ Հայաստան աշխարհում հիմնեց հիվանդանոցներ, որբանոցներ, ուրկանոցներ, այսինքն այն մարդիկ, ովքեր որ մերժված էին հասարակության կողմից, տեղ էին գտնում եկեղեցում։
հյուրանոցներ, որտեղ ապաստան էին գտնում ճանապարհորդներ, այն մարդիկ, ովքեր տուն չունեն, այն մարդիկ, ովքեր ապաստան չունեն։ Այսօր էլ Փառք Աստծո մեր առաքելական Սուրբ Եկեղեցին կատարում է իր այդ ծառայությունը, դիակոնիան, սոցիալական ծառայությունը։ Գիտեք, մենք հայերս մշտապես պատմության վայրի վերումների մեջ շատ տառապանք ու ցավ ենք տեսել։ Այս տարի էլ ցավոք սրտի բացառություն չէր։ Գիտեք, Արցախից Հայաստանի Հանրապետություն տեղափոխվեցին շատ արցախցիներ, որոնց տներ այսօր գտնվում են ժամանակավորապես թշնամու տիրապետության տակ։ Եվ եկեղեցին իր տարբեր կառույցներով առաջին հերթին ապաստան տվեց նրանց, առաջին անհրաժեշտության հոգսերը հոգաց եւ ամենակարևորը հոգեվոր խնամք տարավ եւ տանում է նրանց նկատմամբ։ Իբրև եղբայրների, իբրև քույրերի, իբրև մեր ծնողների, ովքեր որ այսօր Հայաստանի Հանրապետությունում են։ Եվ սա օրինակներից մեկն է։ Այսինքն եկեղեցու երկրորդ առաքելությունը սոցիալական ծառայությունն է, որ մեր եկեղեցին դարեր շարունակ արել է եւ հիմա էլ շարունակում է անել իր սոցիալական ծառայություն հիմնած Հայրապետի Ներսես Մեծի վարքին, ապրելակերպին հետևելով։ Եվ բոլոր մեր հայրապետները դարերի ընթացքում այս նույն գործառույթն են իրականացրել։ Երրորդ, ուրեմն մասը եկեղեցու անելիքների հետ կապված խորհուրդների կատարումն է։ Գիտեք, մեր եկեղեցին ունի 7 խորհուրդներ, որոնց մասին հետագայում կխոսենք, որ կատարվում են հենց եկեղեցու մեջ։ Ամեն ինչ եկեղեցում խորհուրդ է։ Ամեն բան, սկսած մոմակալում վառվող մոմից, կախված կանթեղից, սրբապատկերից, սյուներից եւ այլն, ամեն ինչն ունի իր նշանակություն եւ ամեն ինչ իր խորհուրդն ունի։ Եվ եկեղեցին դարեր շարունակ այս խորհրդի կրողն ու տարածողն է եղել։ Ուրեմն եկեղեցու հիմնական առաքելությունը նորից եթե թվարկենք, ասենք ծես, խորհուրդներ, երկրորդ սոցիալական ծառայություն, սարգավագություն, այսինքն սպասավորություն, որ գլխավոր իրեն համար ունի հոգևոր սպասավորությունը, եւ երրորդ քարոզխոսություն, որի մեխը, որի բովանդակությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանն է։ Երրորդ հարցին անդրադառնալով, թե որն է եկեղեցու նպատակը, մեկ բառով եթե ասենք հետևյալը. եկեղեցու նպատակը իր զավակներին փրկության առաջնորդելն է։ Եթե կարդում ենք Սուրբ Գիրքը, երբ որ Հիսուս Քրիստոսին հարցնում են, թե երկնքի արքայությունը որտեղ է, նա ասում է հետևյալը. երկնքի արքայությունը այստեղ ձեր ներսում է։ Այս խոսքի վրա հիմնվելով մեր եկեղեցին դարեր շարունակ առաջին հերթին արքայությունը փորձել է ներկա պահել, արքայությունը փորձել է գործուն պահել ոչ թե ապագայի համար, այլ արքայությունը ներկայություն է դարձրել։ Նորից ուզեի անդրադառնալ են սուրբերի եկեղեցում ներկա լինելու իրողությանը։ Եվ երկրորդ, որ նպատակն է սուրբ եկեղեցու մարդկանց դեպի փրկության առաջնորդել։ Մեր սուրբ եկեղեցին խորհրդանշական կերպով դարեր շարունակ մեր մեկնիչների, ավետարանը բացատրողների կողմից նմանեցվել է Նոյան տապանի հետ։ Գիտեք բոլորդ Աստվածաշնչյան Նոհի պատմությունը, երբ որ ջրհեղեղի ժամանակ մարդկանց եւ Աստծո ստեղծածներին համախմբեց տապանի մեջ, որպեսզի ջրերի մեջ չսուզվեն, որպեսզի ջրերի մեջ չկործանվեն։ Այդպես էլ մեր Սուրբ եկեղեցին է։ Այս աշխարհային ծովի մեջ, այս աշխարհային ալեկոծության մեջ եկեղեցին այն վայրն է, որտեղ մարդիկ համախմբվելով չեն գնում դեպի կործանում։
Վերջերս մի երիտասարդի հետ, երբ որ ես զրուցում էի եկեղեցու մասին, ես փորձեցի հարց տալ, թե ինչ է եկեղեցին, ինչու ես գալիս եկեղեցի, եւ նա մի հետաքրքիր պատասխան տվեց ինձ, որովհետեւ ես իրեն հարցնում էի, թե նույնիսկ կարող ես տանն էլ աղոթել, եւ ես սա ասում եմ այն մարդկանց համար, ովքեր ասում են, որ տանն էլ կարող են աղոթել, ինչու անպայման գալ եկեղեցի։ Եվ շարունակելով միտքս ասեմ, այս երիտասարդը ասաց հետևյալը. Տեր հայր, եկեղեցին այն վայրն է, որտեղ խոսում են միմիայն Աստծո մասին, որտեղ խոսում են միմիայն Աստծո հետ, որտեղ երբ որ մտնում են, լռություն են պահպանում փոքրից մինչև մեծը։ Իսկ տուն այն վայրն է, որ բացի Աստծո մասին խոսելուց, տարբեր կենցաղային թեմաների մասին են խոսում մարդիկ։ Եվ ժպտալով շարունակեց, որ ավելի շատ կենցաղայինի մասին են խոսում, քան թե Աստծո մասին։ Ուրեմն եկեղեցին նաև մարդկանց տրամադրվածության պատկերացումների մեջ նորից սուրբ է, եւ մարդիկ իրենք էլ կամա թե ակամա, գիտակցաբար թե ենթագիտակցաբար եկեղեցին սրբացնում են իրենց ապրելակերպով։ 5-րդ դարի մեր սրբազան վարդապետներից Եղիշե վարդապետը Վարդան Մամիկոնյան մեր սպարապետի բերանով ասում է հետևյալը. Մենք մեզ համար հայր ենք ճանաչում Սուրբ Ավետարանը եւ մայր առաքելական Սուրբ Եկեղեցին։ Տեսեք ինչ մեծ պատիվներ է տալիս, ինչ մեծ ուղերձ է տալիս մեզ դարերից առաջ, դարերի խորքից եկող Եղիշե վարդապետ պատմիչը։ Ովքեր են մեզ համար մեր հայրերը, ով է ինձ համար իմ հայրը, ինձ համար իմ հայրը, իմ թիկունքն է, իմ ապավենն է, ինձ ուժ տվողն է, այդպես էլ հոգևոր իմաստով, եթե ես ավետարանը ճանաչում եմ իբրև ինձ համար հայր, իմ թիկունքն է, ինձ ուժ տվողն է, ինձ քայլեցնողն է։ Եվ ով է ինձ համար իմ մայրը, ինձ խնամողն է, ինձ գուրգուրողն է, հիվանդ ժամանակ ինձ դեղ տվողն է, այդպես էլ մեր մայր եկեղեցին է, հիվանդ ժամանակ ինձ դեղ տվողն է, ինձ խնամողն ու գուրգուրողն է, ինձ ի վերջո Հիսուս Քրիստոսի մարմինը եւ արյունը սուրբ սեղանից տվողն է։ Եթե անդրադառնանք եկեղեցի բառին, եկեղեցի բառը հունարեն բառ է, որ երբ որ թարգմանում ես, նշանակում է հավատացելոց ժողով։ Բայց այստեղ էլ խնդրում եմ ուշադիր լինենք, որովհետև եկեղեցին հավատացելոց ժողով է, ի գլուխ ունենալով Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը, հացն ու գինին, նշխարքը, որ պատարագի սեղանի վրա է դրված։ Իսկ ով է այդ նշխարքը բեկում ու բաժանում ժողովրդին, օծյալ հոգևորականը։ Ուրեմն եկեղեցին եկեղեցի է այս իմաստով, հավաքական իմաստով, ժողով հավատացյալների ի գլուխ ունենալով հոգևորականին, որը բաշխում է Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը։ Ուրեմն այս տեսանկյունից մոտենանք, սիրելիներ, մեր Սուրբ եկեղեցուն։ Եվ Եղիշե վարդապետի հետ կրկնենք, որ մենք մեզ համար հայր ենք ճանաչում Սուրբ Ավետարանը եւ մեզ համար իբրև մայր ենք ճանաչում մեր առաքելական Սուրբ եկեղեցի։